Սիրելիներս, ողջույն, ինչպե՞ս եք, հուսով եմ լավ եք, մենք նույնպես լավ ենք, տրամադրությունը տեսնում եք ինչպիսին։ Այո, այո, ճիշտ կռահեցիք, ծննդյան տորթ, գեղեցիկ, շնորհքով պատրաստված հավուր պատշաճի։ Հարցնելու եք բաղադրատոմս, բաղադրատոմսը բիսկվիտ, սովորական, դասական բիսկվիտ իմ էջում կա։ Այս անգամվա պատրաստողը ես չեմ, նվեր եմ ուղարկելու, բայց եթե ցանկանաք նմանատիպ խմորեղեն, կարող եք նայել իմ էջում և պատրաստել։ Շնորհավորենք բոլոր հոբելյարներին և ասեմ, չմոռանանք բաժանորդագրվել Անահիտ խոհանոց էջին։